Ֆինանսների նախարարության քնչական ծառայությունը համաձայնեցնելով եկամուտների ծառայության մաքսային վարչության աշխատակիցների հետ ձեռնարկված օպերատիվ որոնողական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում պարզել է մաքսային կարգի խախտումներով առանձնապես խոշոր չափի ապրանքների տեղափոխման փաստ։ Քննությամբ պարզվել է, որ ամբաստանյալները մաքսային հսկողությունից թաքնված Սարփիի մաքսային անցակետով թաքցնելով տարբեր կենցաղային իրերի մեջ սահման են բերել ընդհանուր առմամբ մոտ 4447 գրամ ոսկյազարդ, որի ընդհանուր արժեքը կազմում է 577,497 լարի։ Հետաքննություն անցկացվում է Վրաստանի քրեական օրենսգրքի 214-րդ հոդվածի 5-րդ մասով, որը որպես պատիժ նախատեսում է ազատազրկում 8-ից 11 տարի ժամկետով։ Thank you.